Բոլորիդ շնորհավորակներ եւ շնորհակալություն նաեւ այսպես լուր դատապա հետեւելու համար։ Ես պիտի շնորհավորեմ այս սուրբին, որ այսպես լավ դատապա դիդագից հավատացյալ հավատավոր ժողովուրդ ունի։ Միշտ այսպես եղել։ Միշտ այսպես դատապա եղել, միշտ այսպես հավատավոր եղել, միշտ այսպես նվիրյալ եղել։ Հիմա ես խոսքը պիտի տամ ձեր առաջնորդ այս սուրբին, որպեսզի ձեզ իր խոսքը ասի։ Ես ընդամենը ինչ որ միշտ ասել եմ եւ անցյալում եւ այսօր, եկեղեցին երբ որ կառուցում է մի գյուղում, չի նշանակում վերջացավ, այլ նշանակում է սկսվեց, այլ նշանակում է սկսվեց։ Ոչ թե հիմա պիտի ձերքերը ծալեք, ասեք, ի՞նչ լավ է, եկեղեցի ունենք, կարող ենք այլևս ոչ մի բանի մասին չմտածել։ Ոչ, եկեղեցին պատասխանատվություն է եւ պարտականություն է։ Սկսվեց հոգեոր կյանք, սկսվեց։ Եթե մինչև հիմա զանազան պատճառաբանություններ ունեիք, թե ինչու ձեր երեխաները մկրտված չեն ժամանակին, այլևս հիմա այդ պատճառաբանությունը չունեք։ Ուրեմն գյուղում այլևս անկնունք երեխա չպիտի մնա։ Գյուղում անկնունք երեխա չպիտի մնա։ Պիտի ամաչի այն ընտանիքը, որտեղ չմգրված երեխա կա։ Պիտի ամաչի։ Պիտի ամոթս գա։ Որովհետև ոչ մի պատճառաբանություն չի կարողանալու բերել, մնացած բոլոր պատճառաբանությունները ցնդաբանություններ են։ Եկեղեցին կա։ Գյուղի մեջ ոչ մի ամուսնացած զույգ, ամուսնացող զույգ առանց եկեղեցական պսակի չի կարող ընտանիք կազմել։ Չի կարող ընտանիք կազմել։ Էսիչ տղան, էսիչ գյուղից աղջիկ բարձրեց, ապալ-թապալ ամուսնացավ, չի կարող լինել նման բան առանց պսակի արարողության։ Այս եկեղեցու ձեր երեխաները պետք է մգրվեն այս եկեղեցու, պիտի պսակվեն այս եկեղեցու։ Եվ դեպի հավիտենական հանգիստ պիտի գնան այս եկեղեցուց։ Ձեր գյուղում թող հուղարգավորությունները քիչ լինեն, բայց լինելու են։ Եվ առանց քահանայի հուղարգավորություն չպետք է լինի։ Չպետք է լինի։ Ուրեմն ոչ թե վերջացավ, այլ սկսվեց։ Եվ ուրեմն այդ հոգևոր կյանքի սկզբին, որ ձեր ոտքը դնում եք հոգևորական, հոգևոր կյանքի շեմին, այլևս հետ պիտի չնայեք, այլ միայն առաջ, միայն ավելի լավը լինելու, ավելի վերինը լինելու, ավելի երկնայինը լինելու։ Թող Աստված ձեզ օրհնի Կարալանջ գյուղը իր բնակիչներին, եւ նաեւ օրհնի Արտիկի թեմը, թեմի առաջնորդ հայր սուրբին, իր քահանայից դասով, եւ ձեզ բոլորին ուժ, կարողություն, եռանդ, նվիրում եւ աստվածային սեր եւ հավատ բարձր։ Ամեն։